Հաստատ։ Հարոս շությունը անկախ սուբյեկտիվ ձեր բանավոր խոսելով չի կարող։ Գովազնելա Հարոս շությունը։ Դե մյա դա տարածեսած մեզ մեկը նաև Հարոսելու նաև վիզուալ ձևով այս ամեն ինչը ներկայացնի։ Այստեղ երեխաներն են խաղում։ Պետք չի որ անչափահաս երեխան գասածեսնի։ Ես դեմ չեմ ձեր ասածի, բայց դա մնացածի դա սուբյեկտիվ է։ Չէ, սուբյեկտիվ չի, այստեղ երեխաների իրավունքների պաշտպանության խնդիր էլ կա։ Ես դեզ ասեմ, եւ համանդրությամբ դա համարվում է առաջնահերթություն։ Անկախ որևիցե այլ բանի հետ կապված առաջնահերթությունն է համարվում։ Սա ես ինչի եմ ասում, ես ակցիան ավարտելու չեմ տեստում։ Դուք չեք տեստում։ Դուք տեստում եք դա։ Հարուս բառը պետք չի գրած։ Եթե մարդը վիզուալ են կալում, ասա երեխան տեստում անչափահաս երեխան, ում որ նույնիսկ ծխելը չի կարելի։ Մարիխանայի բանը ասում։ Երեխան օղի է տեստում, երեխան խախոտա տեստում։ Բացի դա։ Երեխան կարամ։ Բացի դա։ Եթե մանի կոնկրետ մարիխուանայի եւ աճեցման Պետրոսյան եւ աճեցման համար նույնիսկ օգտագործման համար պատասխանատվություն ունի պետականը։ Բայց ի՞նչ ու աճեցնում ստեղ։ Այսինքն դուք այս պահին ակցիայով ներկայացնում եք այն, ինչ արգելված է օրենքով, ոչ թե արգելված է ուղղակի, այլ համարվում է քրեորեն բաժելի կամ վարչական օրենքով։ Պետրոսյան ջան, եւ սա անում եք այնտեղ, կներեք ավարտեմ, որտեղ հիմա երեխաները հեծանիվ են քշում։ Հեծանիվ են վարում, հասկացաք ինչ եմ ասում։ Ավարտեցիք։ Ինչպես խմիչքը քրեորեն բաժելի արագ չի համարվում։ Ավարտեցիք Պետրոսյան ջան, կներեք էլի մի վարքյան։ Քրեորեն բաժելի արագ չի համարվում խմիչքի օգտագործումը, եղավ ոչ էլ վարչական իրավախախտումա դա համարվում։ Հավաքի մասնակիցներին այս պայն առաջարկում ենք, որպեսզի հավաքը դադարեցնելու պահանջ չեմ ներկայացել, սակայն այս պայն ներկայացնում եմ, որպեսզի հավաքը անցկացվի այն ձևով, որպեսզի օնեզդության պահանջները չխախտվի, այսինքն այս պայի դրությամբ այնպես չլինի, որ վիզուալ մեր 6-7 տարեկան երեխան գասնան ծանոթանա։ Հասկացաք, այսինքն խնդիրը կայանա նրանում, որ դա չվերածվի քրական օրենսգրքով, այլ վար կարող են տեղափոխվել կամ այնպիսի քարոշություն չանել, հատկապես անչափահասների շրջանում, քրական օրենսգրքով արգելված արանքի, վարչական օրենսգրքով արգելված արանքի, այսինքն սկզբից ներկայացրած, որ իրավունքը բացարձակ չի, կա սահմանափակվի օրենքով, եւ հենց օրենքում կոնկրետ հենց այս դեպքերով է նշված, որ կարող սահմանափակվել։ Արցան կայացավ, տոնը նշեցին, ու արդեն սահմանափակվում ենք, որ նպատակը ակցիայի որն է։ Նպատակը որպեսի պետական մարմիններին հանրությանը պետական մարմինները պատասխաններ տան։ Ես քիչ առաջ ձեր գոլեգային ասացի, երկու հարց թվարկեցի։ Երկու հարցից ինչ են թաքցնում իրականությունը մարիխուանայի մասին։ Ով է դրա ետևում կանգնած, ինչ են զարգացնում սև շուկան։ Ձեր պատասխաններին հարցեր տվեք։ Մեր երեխաները գնան թույներ առնեն սև շուկայից, քանի կա մարիխուանան։ Ինչ են բոլորը ասում մարիխուանան թմրանյութ է։ Հիմա դադարեցնում եք ակցիան եւ հեռանալու։ Այո։ Ինչ եք կարծում, ինչ ժամկետներում, եթե հնարավորություն լինի, կընդունեն կօրինականացնեն մարիխուանայի օգտագործումը։ Ասեմ, դրանք պետքա պատասխանեն պետական մարմինների կողմից, գերտեսությունները պետքա պատասխան ձեր հարցին, ես փոխարեն չեմ կարող պատասխանել։ Մենք շատ դրական ենք դրամադրված մեր իշխանությունի նկատմամբ։ Ինչու եք ուզում, որ մարիխուանայի օգտագործումը օրինականացվի։ Ես պալիբոմը օգտագործում եմ, բան չունեմ ասելու, բայց ես դեմ եմ քիմիային, որը որ պեչի։ Ես դեմ եմ նրան, ինչ որ վաճառում են ապսեկաներում, դեղատներում։ Բայց այն ինչ որ կա բնական է ու դրանից վնաս չկա, չափի մեջ բոլորն են կարան օգտագործեն, համաձայն եք իմ հետ։ Իմ դուրը չի գալի ապսեկա։ Օկեյ, դուք դեմ եք դրան։ Լրիվ դեմ եմ, հա։ Ջան, ես ուրախ եմ ձեր համար։ Դուք մի փչացրեք ձեզ։ Ես դեմ չեմ ինձ փչացնի։ Ջան, տղա, ես ինչ ես քեզ փչացնում։ Ես իմ տեղն եմ որոշում։ Դուք հիմա դուք ունեք տակ ժողովրդի մեջ։ Ես իմ անելունը արել եմ։ Ես իմ անելունը արել եմ ու ինչքան կարում եմ անում։ Ինչ ես արել։ Ինձ որ հիմա դուք տենում եք ստեղ կանգնած, ես 23 տարեկան եմ ու հնարավոր է լիքը ձեր տարիքի մարդկանցից շատ բան եմ անում։ Ոչ բանը չես արել գլուխ մի գրի Այդ արածները չի կանգնի։ Գիտեք ես ինչ եմ ասում։ Քանի մարդու կյանք եք փրկել։ Ես ամբողջ կյանքում ծառայել եմ, այս ժողովրդին։ Ծառայելու մասին չեմ խոսում, քանի մարդու մեռնող մարդու կյանք եք փրկել։ Մենակ ես 4 հոգու կյանք եմ փրկել։ Այն որ ինձ ոստիկանները տարել են գժանոց, այ հենց գժանոցում մարդով որ իրա ձեռնը կտրա, իրա կյանքն եմ փրկել։ Ես շատ քիչ բան եմ արել։ Ասեմ ավելին ծխած եմ եղել, որ արել եմ։ 12 տարի։ Վրաստանը։ Ես կարող եմ կարդալ։ Հա։ Այո, ի՞նչ։